հիմնականում ամեն դեպքում գործում է անպաստանյալ Գրիգորյանի շահերից, և եթե պայմանականորեն աշխարհով առողջական վիճակի պատճառով կարող է դատականիստերի չներկայանալ, ասես մի չափավորի նա ներկայացնում, և ամեն անգամ դատականիստերի դասակցությունը հետևաբար ցանկացած միջոցներ կարող է ֆունկցիան արկելու, դեպքում ինչն է որ ցույց միջոցը կարող է այսօր ես վերաբարակել ներկայացնել մնացած քննարկումները դրանց հետ։ Միջնորդություն դիրիազեշական դատարուշական ազնաժողային փորձակնություն ու շմակերի մասին։ Ծույնգրական գործով անմասնության Նամր Գրիգորյանը 2018 թվականին 10 դարկալվել է, 2018 թվականին 10 ազգերի ժողովի համապատասխան որոշման Գրիգորյան նկատմամբ դրական ետապում հայցելու փոխարեն դատարանի միջնորդություն բավարարվել է, 10-ին Նամր Գրիգորյանը մեղադրանք է առաջադրել վերակերական ծառայության 57-րդ մասի առաջին կետորի 234-րդ մասով, նույնը մեղադրյալ Նամր Գրիգորյանը կատարել որպես անմիջոց դիրքի կառավարում։ Առաջին այցային դատան 2018 թվականի դեկտեմբերի 21-ի որոշումով մեղադրյալ Նամր Գրիգորյանը նկատմամբ դիրքի առաջադրել դատրելի և Նամր Գրիգորյանը գրավի առարկան վիճակով ազատ է արձակվել։ Վերակնից քրեական դատան 2018 թվականի հունվարի 22-ի որոշումով առաջին այցային դատանի դեկտեմբերի 21-ի որոշումը Նամր Գրիգորյանը նկատմամբ դիրքի առաջադրել ճանաչման մասին հետ անդրել, և նույն օրվանից Նամր Գրիգորյանը գտնվում է պատրաստական։ Վերական գործ մեղադրանքի մարզիկների Երիկյանի և Մազմանովանեսյանի կանի ըստերության կոմիտեան առնու ամբողջ դատավարկելուց հետո առաջին այցային դատարանը մեղադրյալ Նամր Գրիգորյանը նկատմամբ դիրքի առաջադրած կառավարումը 2010 թվականի մասին ծովերը անփոփոխ Նամր Գրիգորյանը կառավարել մինչև 2015 թվականի հունիսի 3-ը ժամը 23:55-ին ԿՀ ԱՄՆ-ի Երևան կենտրոնի քաղաքական հիմնարկում։ Իսկ նշված ժամանակ հրապարակել է ՀՀ-ի դատապարտությունների և անձնակազմական հիմնարկ հետեւյալ ապրոշում։ Այլատրանց նշանակություններին հաշվի առնելով սակրիշական ու պատմի համատու տեղեկություններին, ինչպես նաև պաշտպանության կոմիտեի քրոշումը այս հարցի դեպքում, ես իմացությունների շարքի չեմ խորհրդում, բայց դատարանից դատարանի հնարավորություն ունեցած անհրաժեշտ է։ Կառավարված անձնավար Գրիգորյանը հրաժարվել է տեղափոխվել արտադրության նախարարության դասակարգաների իրավարանքի իրականական հիմնարկի բնակելի կողմ պատասխանի բանասենյակ և իր պաստաբանների հետ մնացել է կարճատև տեսակցությունների առմամբ նախատեսված սենյակում։ Նամր Գրիգորյանը նոր 2010 թվականի հունիսի 4-ին ժամը 02:25-ին դրության ծառայելական ճնշումը գրանցվել է աչքից։ Այստեղ այս բժշկական այդ պահին առողջական վիճակի հետ կապված տեղեկատվություններ, այսինքն ճնշում, գլյուկոզայի համակարգման մեջ, դիմում են ուղարկել դա համասին պաշտպանները, որ Գրիգորյանը հրաժարվում է դիմում ստանալ պաշտպանների հիվանդանոց և խնդրում են ցանկացած ներդրումներ ձեռնարկել ֆինանսական միջոցների ուժում շարունակելու բժշկական կենտրոնում։ Հունիսի 4-ին, 5-ին և 6-ին Նամր Գրիգորյանի առողջական վիճակի մասին տեղեկությունները, և հունիսի 6-ին ժամը 00:05-ին կանչել է շտապողության բրիգադ և Նամր Գրիգորյանը տեղափոխվել է Սուրբ Գրիգորի Սարոյի բժշկական կենտրոն։ 2010 թվականի հունիսի 14-ին Նամր Գրիգորյանը Սուրբ Գրիգորի Սարոյի բժշկական կենտրոնից տեղափոխվել է նաև բժշկական կենտրոն և ներկայումս գտնվում է ստացիոնար բուժման մեջ։ Համաձայն նաև բժշկական կենտրոնի կողմից տրված է դիպլոմի հիվանդի 2010 թվականի հունիսի 7-ին ծրագրով նաև բժշկական կենտրոնից տեղափոխվելով դա ԱՄՆ դատապարտությունների հիվանդանոց ղեկավարը համալիմնակի ստացիոնար հետաքրքրում շարունակում պատակ։ Կոնտենտը շարունակի նշանակված բուժումը որոշել գլյուկոզա նաև 4-4 անգամ յուրաքանչյուր ներարկումի ծավալ ինսուլին դոզաների ենթական հատկության և ուղով միտեգրինային մակարդակներին սկիզ նշվել են աշկի ակալի դիտոկով միտեգային տեղամիջոցների ես բրոյի վերջումների սկզում։ Կոնտենտը գտնվել երզատապանի սրտապանի կիտոկով տականջապանի դերապետի կրսկեն միրավուժի ոնդորովին երդապանի մշտական սկողության տաց։ Հրանալ է դատապարտյաների հիվանդանոց ղեկավարական հիմնարկի դրամատրած տեղեկատվության համաձայնային հիմնարկում կանոնավորիչ պայմաններ Նամր Գրիգորյանի ուժումի կազմակերպելով է։ Դատապարտյաների հիվանդանոց ղեկավարական հիմնարկում բնորին ողջ ժամանակահատվածում առաջարկված դեպրոյական ուժումին Նամր Գրիգորյանը հրաժարվել է, որ դրված մեր մասնակիցներից հրանալ է դատապարտյաների հիվանդանոց ղեկավարական հիմնարկում շտապում փորով, որի խորհրդատվությունը սահմանվածքային կարող է կազմակերպել քաղաքացիական հիվանդանոցին կամ դատապարտյաների հիվանդանոց ղեկավարական հիմնարկում հրավիրելու մասնակիցներին։ Հայկարարություն 2023 դեկտեմբերի 4-ին դերդեշական միջազգային հանձնաժողովը ստեղծել կարգավիճակի մասին 10/1936 որոշման հարվածի առաջին դեպքում ազգային Հայաստանի Հանրության Գրական Ազգերի և
Ամեն ինչ որ ցանկանում եք։